Դահուկությունը ինչումն էր, մենք փորձում էինք ճշտել, թե ինչ խնդիրներ ունեն մեր հայ երիտասարդները արտերկրում և ինչ խնդիրներ են, որոնք որ մենք կարող ենք բարձրաձայնել և փորձելով այդ խնդիրները լուծումներ ունենան։ Մի խոսքով, իրենք առաջնահերթ հարց բարձրացրեցին հենց Արմավիայի հետ կապված խնդիրը։ Որն է այդ խնդիրը, որ տոմսերը շատ թանկ են և հենց մեր հայրենակիցները չեն կարողանում գալ հայրենիք այդ տոմսերի թանկության պատճառով, նրանք նույնիսկ նշեցին, որ պետք է գնան Կիև, այնուհետև Վրաստան, նոր գան Հայաստան, դրա համար էլ, որ համեմատած ավելի էժան լինի, այսինքն Արմավիայի թանկ գների պատճառով մեր հայրենակիցները չեն կարողանում գալ Հայաստան։ Հիմա մենք հանդես Սիրիա, այսինքն սկիզբը քացինք Արմավիայի գրասենյակը, մեզիսին, որ թե դու waiting list-ի վրա եք։ Դա օթոնավ, երբ օթոնավ գա, ասին որ օթոնավը ամսուն 6, ամսուն 2, հուլիսի ամսուն 6-ը 2-ն հայտնի չէ ասին։ Մի քանի օր հետո արդեն ասին որ ամսուն 9-ին անցյալ երկու շաբթի օրվա օթոնավ գա։ Լավ։ Արցանակային տիկետ կդրեն։ Մեզ ասին որ բան է։ Հիմա գու հիմա waiting list է։ Լավ։ Քանի դոլար է որ գիտնանք վճարենք, այսինքն մեզ ասին որ հայտնի բանը չկա, դուք waiting list եք, պիտի սպասեք մինչև ծեր անունները կա, բայց դուք waiting list-ին առաջին, առաջին որ օթոնավ բացվի, ծեր անունները պիտի տրվի։ Օքեյ, մեր անունները պիտի տրվի։ Հայաստան զանգեցինք, հարցուցինք Հայաստան որ քանի է դոմսագիքինը, մեզ ասին որ $670, $670, այսինքն շատ մեծ քին է, Սիրիայի համար շատ մեծ քին է։ Հետո ստիպվեցանք բասով գալ, ավտոբուս գուքայինք էր, գիտեք Սուրիայի պայմանները ինչ է, արդեն գրեթե բոլորը լսել են, որ ինչ է Սուրիայի պայմանները, ստիպվեցանք այդ Թուրքիայի սահմանից ետ դառնալ, ստիպվեցանք ետ դառնալ, արդեն մեզ լուր եկավ, որ օթոնավը ամսուն 9-ին է, քանի դոլար է հարց դվինք, որ ասին որ $470, $470, այսինքն Սուրիականի օթոնավի դարբերությունը և Արմավիայի դարբերությունը $120-ի պես բանն է, ավելի։ Որ ընկերություն է Սիրիականում։ Սիրիական։ Սիրիական ավիաներ։ Սիրիական ավիաներ։ Ավելի արժան։ Հա, այսինքն Սիրիական ավիաներությունները շատ ավելի էժան են դրամատրում չվերթները, քան թե Արմավիան։ Այսինքն մոտավոր $120-$130 դարբերություն կա։ Բարդացնում են Հալեբ Երևան Հալեբ եւ Սիրիականի մեջ չի գա, միան կարող ես Հալեբ Երևան միան գա, մեկ ուղիղ գա, բայց բանին Արմավիայի մեջ մեզ բարդացրեցին Հալեբ Երևան Հալեբ։ Մայես այո, թե որ տոմսի գինը Արմավիայի գրասենյակ, թե տոմսի գինը ավելի թանկ է Հալեբ Երևան Հալեբի դեպքում, դրա համար են դա առաջարկում, եկեք ճշտում մտցնենք։ Գարելի հաթը վստահ հաստատ, հա, այսինքն գնի համարը, որ դա եմ պարտադրում։